Այս տարվա սեպտեմբերին դատարանը բավարարել էր Արզնի ՍՊ-ի և նույն ՍՊ-ի սնանկության կառավարչի պահանջը, ըստ որի Անելիք բանկից, որն այժմ ID բանկն է, մոտ 22 միլիոն դոլարին համարժեք գումարի բռնագանձման որոշում էր կայացվել։ ID բանկն էլ չհամաձայնելով վճռին այն բողոքարկել էր վերաքննիչ դատարանում։ Յուրական ընկերությունը վերցրել է Անելիք բանկից վարկ, չի կարողացել կատարել իր վարկային պարտավորությունները, որի դիմաց գրավադրված գույքը, Արզնի գործարանի տարածքը, այդ վարկային պարտավորությունների չկատարման արդյունքում անցել է Անելիք բանկին։ Բայց որպես կանոն նման պրակտիկա բանկային համակարգում լայնորեն կիրառվում է, նման դեպքերում բանկը միշտ փորձում է գտնել համագործակցության եզրեր, նման իրավիճակներում գույքը հետագայում վաճառել տվյալ անձին կամ դրա հետ կապված ինչ-որ ընկերության, և այդ համաձայնագրի էությունը հենց դրանում է կայացել, որ բանկը պարտավորվել է որոշակի ժամանակի ընթացքում այդ գույքը, որ անցել է բանկին, օտարել Արզնի ընկերությանը կամ նրա կողմից նշված երրորդ անձին, որը և բանկը կատարել է իր պարտավորությունը, վաճառելով տվյալ գույքը հենց Գևորգ Աֆանդյանի կողմից նշված երրորդ անձին, այդ երրորդ անձը եղել է Տարմակ ընկերությունը, որը հատուկ ստեղծվել է հենց այդ նպատակով, և գույքը օտարվել է այդ ընկերությանը, և Գևորգ Աֆանդյանի որդին, Վահե Աֆանդյանը, այդ ընկերությունում առանց որևէ մեկ դրամ ներդրում կատարելու ստացել է 33% պայամասնակցություն։ Խոսելով դատարանի կողմնակալության մասին, ID բանկի իրավաբանական վարչության ղեկավար Արթուր Մելիքյանը նշեց, որ նման պնդումը անելու հիմքեր չունեն։ Վերաքննիչ դատարանի կողմից նախանշված հարցերը բացի կողմի մասից, այսինքն կողմերի իրական կամքը բացահայտելու, կողմերի միջև եղած իրական իրավահարաբերությունները պարզելու հարցը չի ստացել իր լուծումը նաև այս դատարանում։ Այսինքն մենք գտնում ենք, որ դատարանը մի շարք դատավարական և նյութական իրավունքի նորմերի խախտումները իրականացվել, և այդ հիմքով գործը կրկին վերաքննիչ դատարանում է։ Բանկի ներկայացուցիչների խոսքով բարի համբավը պաշտպանելու, հաճախորդների և բաժնետերերի իրավունքների պաշտպանության համար բանկն օգտվելու է օրենքով վերապահված բոլոր հնարավոր միջոցներից։ Հայաստանում այդ միջոցները սպառելու և արդյունքի չհասնելու պարագայում, սակայն, չեն հաշտվելու իրավիճակի հետ։ Մենք լիահույս ենք, նույնիսկ վստահ ենք, որ նոր Հայաստանում նույնիսկ հզոր հովանավորների և պաշտոնյաների աջակցությամբ հնարավոր չի նախկին գործելաոճը ապահովել և ինչ-որ խնդիրներ և հարցեր լուծել, և մենք լիահույս ենք, որ ի վերջո արդարությունը որևէ այլընտրանք չի ունի այս դատական գործընթացում, և մենք հասնելու ենք մեր շահերի օրինական պաշտպանության։ Բանկի ներկայացուցիչները վստահեցնում են, որևէ հաճախորդ չի կարող տուժել այս գործընթացի հետևանքով, քանի որ բանկն ունի առավել քան բավարար կապիտալ և ներուժ հաճախորդների հանդեպ ստանձնած պարտավորությունները կատարելու համար։